ինչ վերաբերվում է կորոնավիրուսից ճգնաժամը հաղթարելու մեր ռազմավարությանը պիտի արձանագրենք որ քանի դեռ չի հայ, հայտնաբերվել Պակիստանյում կորոնավիրուսը չի անհետանալու եւ մենք ունենալու ենք վարակված քաղաքացիներ մեր ռազմավարական քննիրը ըստ այդ դեմ հետևյալն է այնպես անել որ վարակվածների տիպը լինի հնարավորինս քիչ եւ առողջապահական համակարգի համար տանել Մյուս կողմից մենք չենք կարող անվերջ փակված լինել եւ անվերջ ապրել կարանտինի կամ արտակարգ դրության պայմաններում։ Հետևաբար, մեր ռազմավարական խնդիրն է ապրել կորոնավիրուսին զուգահեռ ըստ անհրաժեշտության նրա հետ համատեղ եւ արտակարգ դրության առաջիկա ժամանակաշրջանը մենք պետք է օգտագործենք հենց սրա համար անհրաժեշտ հմտություններ ձեռքբերելու նպատակով։ Ինչ է սա նշանակում գործնականում։

Այսօրվանից արդեն բոլոր տնտեսվարողները պետք է կորոնավիրուսային անվտանգության ապահովման պլաններ պլան ունենան նաև իրենց ապակայում վերաբացվելիք խանութների, սրճարանների, ռեստորանների համար։ Եվ կոչ եմ անում, խնդրում եմ, կարանտինային առաջիկա ժամանակաշրջանը օգտագործել հենց այս խնդիրը լուծելու համար։ Համաճարակային այս ժամանակաշրջանը առանձնահատուկ պատասխանատվություն է դնում մեզնից յուրաքանչյուրի վրա մեզ մից յուրաքանչյուրը ներողություն <coughs> պետք է անի առավելագույնը նախ ինքը չվարակվելու ապա եւ ուրիշներին չվարակելու համար եւ ուզում եմ այդտիսի բանավեճը առաջարկեն որի կիրառման પરાգայում կկարողանան յերաշխավորել ինքներս մեզ եւ մեր հարազատներին ըստ այն ամ կորոնավիրուսով չվարակվելու համար առանցestի ապահովել 3 պարզագույն կանոն Առաջինը՝ իրար հետ շփվելիս պահպանել առնվազն 2 մետր սոցիալական հեռավորություն։ Երկրորդը՝ դեմքի, դեմքին դիպչել միայն ախտահանված зерքերով։ Այս պարագայում նկատի առնվում օճառով լվացված կամ սպիրտային հեն, հենքով ախտահանիչ միջոցներով ախտահանված зерքերը։ Հաջորդ պայմանը՝ միայն մաքուր սպասքից ու ախտահանված վարսավիրական գործիքներից օգտվելն է։ Այս պայմանների ապահովման դեպքում գրեթե երիաշխարոված կլինենք coronavirus-ով չվարակվելուց։ Ահա пастоրեն երեք կանոն, որոնք կլուծեն խնդիրը, բայց այդ կանոնները պահպանելու համար մենզնից առանձնահատուկ եւ հավաքական ջանքեր են պահանջվում։ Ես նկատի ունեմ, ինչպես մեր ու մեր ընտանիքների, այնպես էլ հանրային սննդի Կորոնավիրուսի համավարակը բոլորից պարտադրում է վարքագծի նոր կանոններ եւ նույնիսկ նոր ռեֆլեքսներ։ Ի վերջո մեր վարքագծի բազմաթիվ կանոններ, բազմաթիվ ռեֆլեքսներ ձևավորվել են ժամանակի ընթացքում՝ տարբեր գործոնների ազդեցության ներքո եւ թերևս հիմա ապրում ենք այդպիսի ժամանակներ, երբ իրավիճակը անխուսափելիորեն փոփոխուններ է մտնելու մեր սովորույթների, շփման ձևերի, առօրյա շարժու ձևերի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, Կառավարության հակահամաճարակային գործողությունները նախնական արդյունքներ տվել են։ Բայց հա պետք է ոչ թե ցուլացնի մեր զգոնությունը, այլ ընդհակառակը։ Առավելևս արտակարգ դրության առաջիկա շրջանում մենք պետք է կրկնակի զգոնություն դրսևորենք։ Եթե այդպես վարվենք, արդեն մայիսի 14-ից փուլ առ փուլ կվերադառնանք բնականոն կյանքի։ Եթե այդպես չվարվենք, Եթե համակեցության նոր կանոններ չորթեգրենք, վարագը կարող է ծավալվել նոր <th>փով եւ մեզ բոլորից հանգեցնել հումանիտար աղետի։ Եվ այստեղ է, որ իմ առաջարկած հայտնի քարքախոսը չի փոխվում։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ իմացեք, ձեր բոլոր ցավերը իմ սրտում են, ձեր բոլոր կարիքները իմ մտքում են, ձեր բոլոր երազանքները իմ հոգում են։ Եվ մենք միասին հաղթահարելու ենք այս ճգնաժամը եւ նրանից դուրս ենք գալու շատ ավելի ուժեղ եւ ինքնավստահ։ Եվ, ինքնավստա. եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի հանրապետությունը, կեցցե Արցախի հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ու ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։